Ince, tana menakek. Ես միշտ մենակ եմ եղել։ Իմ ծանոթների շրջանում, իմ ազգիս մեջ քայլել եմ տարագրի իմ ճանապարով, մտքիս ու զգացումներից ոսկին նետելով շուրջը կանգնած հոգեկան մուրացիկներին։ Իսկ մուրացկանը հայտնի է, առնում է և նախանձի ու ատելության կրակներում այրվում։ Մենակ եմ եղել, բայց երբեք չեմ ձանձրացել։ Իմ մենության թևերը երկար են և ուժգին, կապված երկրին ու երկնքին, կյանքին և մահին։ Աստված էլ մենակ է, անբաժանելության և ամբողջության մեջ։ Ձեզ համարում են աշխարհի քաղաքացի կամ հայերեն գրող եվրոպացի։ Դա այդպես է։ Հայ գրականության մեջ ոչ ոքի ոչինչով պարտական չեմ։ Իմ գրականությունը զարգացած է ինքն իրենով, առանց որևէ մեկին հետևելով, ավանդությունից դուրս։ Ես նույնիսկ մինչև հիմա չեմ կարդացել այն, որ անվանում են հայ գրականության հիմնական գրվածքները։ Եվ առհասարակ գրական ըմբռնումը մեր մեջ մշակված անհասկացող իմաստակների կողմից մեծ մի թյուրիմացություն է և սխալ։ Ինչ եք հիշում ձեր ծննդավայրից։ Ծնվել եմ Շամախի քաղաքում։ Լսել եք, պարտեզները լեցուն էին շքեղ ու մսոտ ծաղիկներով, ահավոր երկրաշարժներով և բոլոր անկյուններում թաքնված նաղլեր պարունակող կիսական շենքերով։ Այդ կիսական կառուցվածներում ժամանակին խաներ են բնակվել, հռչակավոր մարդասպաններ, մեծ համբավի հասած ավազակներ և նուրբ ոսկեզոծ զգեստներ հագած գեղեցիկ կանայք, որոնց համար բանաստեղծները հնչում և լալկան երգեր են գրել և պատմություններ պատմել։ Հայրս 16 տարեկանից մինչև 50 տարեկան հասակը մասնակցել է բազմաթիվ պատերազմների, Կովկասյան լեռների վրա, չերքեզների դեմ, լեզգիների դեմ, տաջիկների դեմ։ Սուրբ Գևորգ Խաչի 3 աստիճաններ ուներ, սուր և թագավորի անձամբ ընծայած ոսկե ժամացույցը։ Տունը տեսքով պաղ էր, կանոնավոր շարված կահկարասիով և շատ փայլուն հատակով։ Քայլելու ժամանակ ոտքերի տակ պառկած լռությունը այնքան չոր էր և թանձր, որ կարծես հնչում էր։ Այստեղից իմ սովորությունը, երկար ժամերով լսել լռությունը։